Բարի եկեք ձեզ, սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ ձեզ ողջունելու և նաև հայտնելու, որ այսօր, այսպիսով, սկսում ենք մեր հաղորդումները համակարգչային կամ YouTube-յան հեռուստատեսությամբ և պատիվ ունեմ ձեզ ներկայացնելու HiID կամ Հայ Ինքնության Քարտ գլենդելի մասնաճյուղի անունից մեր աշխատանքները ձեզ ներկայացնելու, մեր կազմակերպության նպատակները պարզաբանելու, մեկնաբանելու և նաև ողորելու ձեզ անդամագրվելու, միանալու մեր մեծ բանակին։ Այսօրվա մեր հաղորդումը հիմնականում նախաբանի բովանդակություն ունի և ցանկանում ենք ձեզ տեղեկացնել, որ այսուհետ առայժմ շաբաթական մեկ անգամ ձեզ կներկայացնենք գլենդելի մասնաճյուղի HiID կազմակերպության աշխատանքները, նաև տեղեկատվություն մեր համայնքի մշակութային կյանքից և կաշխատենք ձեզ ներկայացնել նաև մեր համայնքի հանրաճանաչ դեմքերին տարբեր բնակավարներից, այնուհետև հերթականությամբ ըստ պահանջի կներկայացնենք նաև մեր կյանքին համայնքային և համազգային կյանքին վերաբերող կարևոր խնդիրներ։ Այսօրվա մեր հաղորդումը հիմնականում պարփակում է զուտ տեղեկատվական այն մասը, որ ձեզ պարզապես ուզում ենք իրազեկել, որ այս եթերաժամը բաց թողնեք, հետևեք և ձեր առաջարկություններով մեզ ուղորդեք հետագա մեր անելիքներում։ Ես պատիվ ունեմ նաև ձեզ ներկայացնելու այսօրվա իմ գործընկերոջը, HiID-ի հնաբնակներից կամ հիմնադիրներից Տիկին Լիա Ղազարյանին, որը նաև ստանձնել է այս հաղորդումների հետագա աշխատանքը։ Տիկին Լիա Ղազարյանը թեև բանասեր է, նաև շատ հաջող գործարար է և ինքը նույնպես հետաքրքիր անձնավորություն է, որին կարող է ուղղել նաև ձեզ հետաքրքրող հարցերը։ Այսուհետև մենք կարծում եմ, որ մեր նպատակների շրջանակը ձեզ ներկայացնելով պետք է կարողանանք համախոհներ և գործընկերներ գտնել ձեր մեջ, որտեվ մենք նպատակ ունենք մեր այս հաղորդումները հերարձակել նաև արևմտահայերեն, որովհետև արևմտահայերենը հայոց գրական լեզվի հավասարազոր մի մասն է և մենք ցանկություն ունենք որպես մշակութային արժեք այդ մասը, այդ լեզուն նույնպես դնել գործառույթի մեջ և օգտվել նրանից։ Եվ օգտվելով առիթից ես պարզապես հայտարարություն եմ անում, կոչ եմ անում, որպեսի արևմտահայերեն խոսող, արևմտահայերենին տիրապետող պատանիներ, երիտասարդներ, կամավորներ արձագանքեն մեզ, որպեսի իրենց տրամադրենք հաղորդումներ վարել արևմտահայերեն լեզվով։ Մի քիչ ավելի առաջ գնալով մենք ծրագիր ունենք, մտմտում ենք նաև, որ մեր հաղորդումները հերարձակենք նաև օտար լեզվով, առաջին հերթին անգլերեն, որովհետև սփյուռքյան իրականությունը հաշվի առնելով, մեր իրականությունը հաշվի առնելով, գիտենք, որ մեր հայրենակիցներից շատերը կամ վատ են տիրապետում հայերենին, կամ պարզապես վատ են ընկալում և իրենց համար շատ ավելի հեշտ և սահուն կլինի մեր տեղեկությունները և մեր մշակութային կյանքին ծանոթանալ անգլերեն լեզվով, որին ավելի հստակ են և վարժ են տիրապետում։ Ուստի ևս մեկ կոչ մեր սիրելի հեռուստադիտողին, որ
Եթե կան կամավորներ, ովքեր վարժ տիրապետում են անգլերենին եւ նաեւ լրագրողական արվեստին, կուզենայինք ծանոթանալ իրենց եւ տրամադրել այս գեղեցիկ հնարավորությունը արտարծելու իրենց մտքերը նաեւ եւ ինչու՞ չէ հայայդի մասին անգլերեն հաղորդումներ տրվեն։ Ինչպես տեսնում եք, մեր հերակա ծրագրերը բավականին լայն են եւ միտում են դեպի ապագան։ Խնդրում ենք, որ մեզ արձագանքեք եւ ըստ ամենայնի ուղղորդեք մեզ մեր հաղորդումներում։ Մեր հայրենակիցներին պարզապես կուզենայինք նաեւ հստակորեն ծանոթացնել Հայ-ID գաղափարի ի հայտ գալուն եւ այս կազմակերպության նպատակների մասին։ Որպեսի մենակ ես չխոսեմ եւ երկար մենախոսություն չլինի, կուզենայի այս պահին խոսքս փոխանցել իմ զրուցակցին եւ այդ մասին մեկ-երկու խոսք որպես հիմնադիր անդամ Հայ-ID-ի խոսքը փոխանցեմ Տիկին Լիա Ղազարյանին։ Խնդրեմ, Տիկին Լիա։ Շնորհակալություն, բարի երեկո սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ, շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ, լսում եք մեզ։ Մեր նպատակը, ի սկզբանե, կարծում եմ ձեզանից շատերը լսել եք կամ տեղյակ եք կամ նույնիսկ անդամակցել եք հայ ինքնության քարտին, հայ ID-ին, նպատակը հիմնական մեկն էր, որ հայ համայնքին, ամբողջ աշխարհում գտնվող հայ համայնքին միախմբել մեկ տանիքի տակ եւ մեր նպատակները ծրագրելը ուղղորդել դեպի Հայաստան, դեպի հայրենիք։ Ինչպես պարոն Անդրանիկն ասեց, խնդրում ենք եւ հորդորում ենք բոլորիդ, մտավորականներին, երիտասարդներին, գրողներին, արվեստի ոլորտում աշխատող մարդկանց բոլորին ակտիվ մասնակցություն ունենան այս ծրագրին, օգնեն մեզ պարբերաբար հեռարձակվելու եւ ձեզ տալու հնարավորությունը շատ ինֆորմացիա։ Հետագայում կարծում եմ նաեւ արդ կունենաք ուղիղ կապով կապնվելու մեզ հետ եւ տալու ձեր հարցերը, ձեր առաջարկները, բարձրացնելու ձեր խնդիրները։ Միայն ինձ թվում է այդ համագործակցությամբ, այդ միասնական ուժով մենք կարողանանք ի կատար ածել այն ամեն ինչը, այն ամեն գաղափարը եւ ծրագիրը, ինչ որ ի սկզբանե որոշվել էր եւ ծրագրվել էր։ Պարոն Անդրանիկ, խնդրեմ շարունակեք։ Շնորհակալ եմ։ Կարծում եմ, որ հենց այսօր էլ մենք ունենք այդ հնարավորությունը, հետայսու ավելի ուղղակիորեն մենք ձեզ կներկայացնենք հեռախոսահամարներ եւ կապի միջոցներ, որպեսզի հենց սկզբից դուք հնարավորություն ունենաք ձեր կարծիքը եւ ասելիքը միացնել մեր ասելիքին։ Մեր հաղորդումները հիմնականում կլինեն, այո, ամիջական, ինչպես ասում են, կենթանի հաղորդումներ, որպեսզի լինի ամիջական զրույց եւ տեղ-տեղ ստեղծագործությունը ի հայտ գա համատեղության միջոցով։ Լրացուցիչ Տիկին Լիայի ասածներին ավելացնեմ, որ մենք գործակցում ենք Connect-ու ընկերության հետ, ավելի ճիշտ օգտագործում ենք նրանց տաղավարը, նրանց հնարավորությունները։ Հենց այսօր մեր առաջին հաղորդման հնարավորության համար մեր խորին շնորհակալություն ենք հայտնում նրա հիմնադիր տնորեն Արամ Տեր Մարտիրոսյանին եւ շատ սիրելի համակրելի երիտասարդ Արմենին, Արմանին, այո, Արմանին, որը սիրահոժար պատրաստականությունը հայտնել, նեղությունը կրել հերարձակման մեզ հետ միասին այստեղ է եւ շատ բանուկ տեղում է գտնվում այս կազմակերպությունը, կարող եք այցելել, մանրամասն տեղեկություններ ստանալ նաեւ տեղում,
նաև ձեր նյութերը թողնել եւ կապը ոչ միայն լինի հեռախոսով, այլ ունենք այս հասցեն 555 Riverdale Drive, կարծեմ գտնվում է Riverdale եւ San Fernando Խաշմերուկում, հեռու չէ, եւ կարող եք մշտապես այցելել ձեր կարծիքներ ու ցանկությունները մեզ թողնելու։ Շնորհակալություն դրա համար։ Ինչպես ասացի, որ մեր հաղորդումները, բացի այսօր, որ ունեն նախաբանի տեսք, կլինեն թեմատիկ, հենց այսօր մեր հաղորդումից հետո խնդրում եմ սպասեք մեր պատմական առաջին հաղորդմանը, պատմական թեմայով առաջին հաղորդմանը, որը կվարի շատ հայտնի հեռուստադիտողներին, քաջ հայտնի Մեծ Հայք հաղորդաշարի հեղինակ և վարող, պատմաբան, նախկին զինվորական պաշտոնաթող գնդապետ, պարոն մնացական Խաչատրյանցը։ Թեման ընտրում է ինքը, մեկնաբանում է ինքը, և եթե կլինեն հարցեր կամ հակակարծիքներ, շատ կուզենայինք, որ այդ կծիկը մեծանար և լիներ նաև երկխոսություն մասնագետի հետ, պատմաբանի հետ, բոլոր կարծիքները և տեսակետները հեղինակինն են, մենք ոչ մի կերպ չենք սահմանափակում կամ թելադրում, դրանից հետո մենք կունենանք նաև իրավաբանական կամ իրավական թեմաներով հաղորդումներ, որոնք նույնպես բարձր կարգի մասնագետներ կվարեն։ Առաջում կարող եմ երկուսի անունը տալ՝ Սուրեն Ղազարյան և Տիգրան Փաշաբեզյան, իրենք նույնպես ունեն հատուկ թեմաներ, որոնք շատ կարևորում են, ինչքան մենք շատ տեղեկություն իմանանք ինքներս մեր մասին, այնքան կկարողանանք ճիշտ քաղաքականություն և ճիշտ կյանք վարել, եթե անդրադառնանք Աստվածաշնչյան ասույթին՝ ծանիր սկեզ, այսինքն ծանոթացիր, իմացիր ինքդ քեզ։ Մենք միշտ ասում ենք, որ հին ազգ ենք, հին ժողովուրդ ենք, հազարամյակների պատմություն ունենք, բայց ցավոք սրտի մեր շատ մոտ անցյալը շատ հեղեղուկ գիտենք և տարբեր տեսանկյուններից գիտենք։ Հիմա աշխարհը բաց է և կարելի է այդ նույն փաստերը, որ մենք գիտեինք այլ կերպ, այլ մեկնաբանությամբ, հիմա նայենք մի այլ անկյունից և մի այլ լույսի ներքո։ Կաշխատենք ձեզ ներկայացնել նաև մշակութային իսկապես հեղինակավոր մարդկանց, որոնք կներկայացնեն մեր ազգի, արդեն մեր ստեղծագործությունները, մեր ազգային արժեքները։ Կուզենայինք նաև դարձյալ կոչի առումով եմ ասում, այս հարթակը և այս խոսափողը տրամադրել նաև ազգայինական գաղափարներ ունեցող և այդ ոլորտի տեսակետից մեկնաբանվող մասնագետներին կամ ջադագողներին։ Մենք կգտնենք այդ մարդկանց և նույնիսկ կուզենք, որ հրավիրել և զրուցակի դառնան տիկին Լիա Ղազարյանին։ Որպես տեղեկություն ձեզ ասեմ, որ ընդամենը 2-3 շաբաթ առաջ, պարզապես մայիսի 26-ին, մենք ունեցանք շատ հաջող մի ձեռնարկ նվիրված Սյունյաց աշխարհին։ Գիտեք, որ այսօր Արցախից հետո ամենավտանգված մասը մեր սահմանամերձ գյուղերն են, սկսած Տավուշից մինչև Զանգեզուր, հիմա ամբողջ աշխարհը խոսում է այդ մասին, մենք հիմա լծված ենք, պարզապես Զանգեզուրը մեզանով անելու կամ մեզ պահելու, մեզանից չոտարելու վտանգի առաջև են կանգնած, և մեր յուրաքանչյուր փոքրիկ ուշադրությունը և քայլը մեծ արձագանք պետք է ունենա թե տեղի բնակչության, թե միջազգային
ասպարեզում։ Նաև օգնությունը։ Այո, օգնությունը թեև մեր սիմվոլիկ է այսպես, բայց բովանդակությունը շատ մեծ է։ Մայիս 26-ի այդ բարեհաջող ձեռնարկի շնորհիվ գումարվել է մի որոշակի հասույթ, և որը ուղղվելու է սահմանամերձ գյուղերից մեկում մանկապարտեզի նորոգման և ապաստարան հիմնելու համար։ Ասացի, որ այնտեղից գյուղացիներից մենք տեղեկություն է հասնում, լուր է հասնում, պատգամ է պարզապես հասնում, որ իրենք կենցաղային դժվարություններից չեն երկնչում, իրենք շատ ավելի վատ պայմաններում են ապրելիս եղեր առաջին պատերազմի և դրանից հետո ընկած ժամանակաշրջանում, այժմ շատ ավելի կարևորվում է ապահովական անվտանգային մասը, և մենք պետք է բոլորս թեև դիգում կանգնենք մեր ժողովրդին, որպեսզի դրանք իրենց ապահովը զգան իրենց տանը, շատ տարօրինակ է, բայց այդպես է։ Հաջորդ մեր հաղորդումներից մեկի ժամանակ մենք հնարավորություն կտանք ձեզ ուղիղ կապով դարձյալ տեղեկանալու այդ միջոցառման և դրա հետ կապված աշխատանքների մասին, որը կներկայացնի մեր հանձնախմբի այդ բնագավառի ղեկավար գանձապահ, հաշվապահ և մեր ՀԱՅԱԻԴ-ի հիմնադիրներից պարոն Լևոն Թորոսը, որը մանրամասն կներկայացնի, ինչու է ընտրվել այդ գյուղը, ինչու է ընտրվել այդպիսի աշխատանք և ինչպես է կատարվելու այդ աշխատանքը, որպեսի չունենա նախկինների տխուր ճակատագիրը։ Եվ հուրախություն մեզ նաև ձեզ ասեմ, որ շուտով գալիք ամսում հուլիսի 25-ին նախաձեռնել ենք երկրորդ միջոցառումը դարձյալ ուղված Սյունյաց աշխարհին։ Իմիջի այլոց մեր այդ բարեգործական ծրագրերը, որ ուղարկեն Սյունիքին, անվանում ենք պայմանական Գարեգին Նժդե ծրագիր։ Առաջին ծրագիրը մայիս 26-ին անվանել ենք Նժդե առաջին, և ահա նախաձեռնում ենք Նժդե երկրորդ ծրագիրը, որը տեղի կունենա մաս Արարատ ռեստորանում, և ուրախություն մեր ՀԱՅԱԻԴ-ի քարտապանների այդ օրվա այցետոմսի գնից նրանք 10% զեղչ են ունենալու։ Մենք ճանաչում ենք, որ այդ զեղչային քաղաքականությունը կամաց-կամաց մեր ուժերով մտնի ուժի մեջ։ Ինչ բան է այդ քարտը, ինչու են ստանում, ինչ տեսակ է, ինչ տեսք ունի, մեր հաջորդ հաղորդումների ժամանակ մանրամասն ձեզ հետ այդ մասին կխոսենք, և գուցե հենց այս հաղորդումների ընթացքում մենք կարողանանք իրականացնել կենթանի ամիջական անդամագրում։ Ես կարծում եմ, որ այսօրվա մասին բավարարվենք այսքանով, եթե Տիգենլյան ավելացնելու բան ունի, խնդրեմ։ Մի երկու խոսքով ուզում եմ հուլիսի 28-ի, ինչու հենց հուլիսի 28-ին, որովհետև 25-ին կներեք, հուլիսի 25-ին, որովհետև այն նվիրված է Խանասուրի արշավանքի օրվան, հաղթանակին, իսկ Խանասուրի արշավանքի մասին մեր պատմաբաններից մեկին հնարավորություն կտրվի ավելի մանրամասն ձեզ ծանոթացնելու։ Հուլիսի 25-ին Խանասուրի արշավանքի հաղթանակի առիթով կազմակերպվում է այս գեղեցիկ միջոցառումը, և հասույթը նորից նպատակադրված կասենք, որտեղ է տրամադրվելու, և հորդորում ենք բոլորիդ անդամներին, ոչ անդամներին մասնակցել այս գեղեցիկ միջոցառմանը, խնդրում եմ։ Շնորհակալություն լրացման համար, իսկապես այդ ձեռնարկը նվիրված է Խանասուրի արշավանքին, և նաև մի փոքրիկ շեշտադրում եմ ավելացնեմ, այս տարի լրանում է այդ Փարապանց արշավանքի 125-ամյակը, և մենք որպես այդ ազգի ներկայացուցիչներ մեզ պարտ է, որ ինչ-որ ձևով, ինչ-որ կերպ
վերհիշենք մեր ոչ այնքան վաղ պատմական անցուդարձը եւ արժեվորել ինչու խանասորը, որովհետեւ այդ ժամանակ Սուլթան Համիդը արյուն էր հեղում ամբողջ Հայաստանում եւ պարզապես ոչնչացնում էր յուրաքանչյուր զինված բողոքի որևէ պայքարի ձև կոտորում էր մեր հայդուկներին եւ զինել էր քրդական մի այուն ռուշտ ցեղի, որոնց տրվել էր ամենայն արտոնություն հայերի հետ, ինչպես ուզենան վարվել եւ անխտիր կոտորում էին եւ թալանում։ Եվ այն ժամանակվա դաշնակցական կենտրոնական կոմիտեն որոշում կայացրեց, որ այդ չարագործ ձեռքը կտրել, չորացնել եւ հնարավորություն տալ հայերին ավելի թեթև գործել։ Եվ ահա մի փոքրիկ խմբով շատ դժվարությամբ, ոչ թե շատ, գուցե շատ մեծ դժվարությամբ կարողացան շատ անակնկալ ձևով հարձակվել այդ ցեղախմբի վրա եւ մեկ գիշերվա մեջ կոտորել, պարզապես շարքից հանել այդ ցեղախմբի կրվող մասին, իհարկե մարդասիրաբար, այո, խնայելով կանանց եւ երեխաներին, նրանք կոտորում էին մեզ, գիտեք, թուրքերը եւ քրդերը բոլորին, ծեր եւ մանուկ կոտորում էին, բայց այդքանից հետո մենք այդ խումբը թողեց ծեր մանուկներին, ծերերին եւ կանանց, հիմնականում լուծեց իր խնդիրը, այդ արյուն ռուշտ, ինչպես ասում են, պատժիչ ձեռքը վերացավ եւ մեր հայդուկական խմբերը ավելի ազատ կարողացան գործել։ Իսկ նրանց ղեկավար Շարավ Բեկը կանացի շորեր հակավ ու փախավ այդ արշավանքի օրը։ Այո, ես ինչու չեմ շատ մտնաբանում, 1897 թվին է եղել հուլիսի 25-ին, ասենք որ գաղափար կազմեք, թե ինչ ժամանակահատվածի մասին է խոսքը, իսկ մանրամասները արդեն պատմաբանները ձեզ ավելի մանրամասն կներկայացնեն։ Խոստանում ենք, որ մեր հաջորդ հաղորդումներում, մինչև հուլիսի 25-ի մեր ձեռնարկը, 1-2 հաղորդում անպայման նվիրել Խանասորի արշավանքի 125-ամյակին, մանրամասնելով նրա կարևոր դրվագները եւ նրա պատմական նշանակությունը։ Մենք մի փոքրիկ տեսանյութ ենք պատրաստել նաեւ այդ օրվա արթիվ, որ մեր այսօրվա երեկոն, մեր զրույցը կուզենայինք ամփոփել եւ ավարտել մեր այդ տեսանյութով։ Մինչ հանդիպում, սիրելի հայրենակից, շուտով կհանդիպենք նորից եթերում։ Մնացեք բարյավ։ Տեսություն։Մուտքի նվեր $100, հայ ID-ի քարտ ունեցողները կստանան 10% զեղչ։